Ես ողջունում եմ ձեզ, մեզ լսողներ եւ դիտողներ, Կրկին լրատվական ռադիոնետ ռադ լսում կամ դիտում երկու հաճախականությամբ։ Երևանում 106 եւ 5 եւ Ստեփանակերտում մեր սիրելի 101 եւ 5 հաճախականությամբ, եթե իհարկե այս ողջահին հնարավոր է ինչ որ կերպով լսել, ամեն դեպքում <th>արգողովն է այս պահին մեր եթերում իսկ մեր Տաղավարու Մասֆրամ Կրպեյանը, Հայաստան Բակցության աջակցությամբ ողջունում է Սփռմ ջան, ողջույն սիրելի Մոնիկա։ Ուրախ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ եւ ուրախ եմ, որ մ այսօր, որովհետեւ իրավիճակներ կան, որոնք միշտ տարբեր կողմերից պիտի քննարկել եւ ձեր կողմից մարտիկ հաջող չեն անցալու, ինչու են շատ խայլեր այսպես արվում եւ հետին մտքեր են դրա մեջ տեսնում, դուք փողոցում եք քանի օր է եւ շատ տարբեր մարտիկ ձեզ հետ հավասար պայքարի մեջ են Ինչի՞ համար եք պայքարում դուք։ Հարցս էսպես տամ, որ դուք ավելի համապարփակ էսպես ներկасնենք մարտիկ, չի ասեն սղալ հարց տվեց, ինչո՞ս ա չհարցրեցի եւ այլն։ Շատ կարճ։ Փողոցում ենք, որովհետև այս պահին ինձ պես, ձեզ պես, մեզ լսող շատ հայերենագիտների պես 120000 հայաստանի հանրապետության քաղաքացիներ ցերս սպանվում են մեր բոլորի հավական հայրենիք Արցախում Մարտիկ ասում են որ դες դրթում են այդ պայքարին ռուսական ուժերը եւ սա ոչ թե պայքար է արցախահայության բերկության համար այլ սա պայքար է པարզապես իշխանության համար եւ սա առի թե որ կրկին մարտիկ դուրս կան դուք այդ հարցին կուզեմ պատասխանեք այդ դիտարկմանը շատերի կողմից հնչող Ինչու ինչու են հատկապես ռուսա�, ռուսաստանիից գալիս հայտարարություններ, որոնք ավեն, ավելի են էսպես ջրաղացին ջուր լցնում եւ մարդկանց մոտ այդ հույզերը արթնացնում, չգիտեմ, նման տպավորություններ ստեղծում։ Գիտեք, ես չեմ կարող ռուսական տարբեր խարոզիչների, megenabanutyunnerə, megnabanel կամ դրանց ակունքների մասին տեղեկատվություն չունեմ, կարող եմ ընդամենը յենթադրություններ անել։ մեկնա� բայց հարցը այստեղ այլ դիտակետից դիտակետից պիտի հարցին մոտենանք գիտեք ես եթե այլ իրավիճակ լիներ եւ մենզ մեղադրեին եւ չլիներ ցեղասպանությունը արցախում որը նույնական է նույնական է 15 թվականի ցեղասպանության հետ նույնական է 90-ականներին Գետաշենում, Շահումյանում իրականացված ողակ գործողության հետ նույնական է դրան հաջորդած տարբեր գործողությունների հետ նույնական է։ Այո, դա սրանք մի ամբողջ շղթայի, ցեղասպանական շղթայի հերթական հանգրվանում ենք մենք հիմա գտնվում։ Թուրք-ադրբեջանական ցեղասպանական հանձավոր շղթայի հերթական հանգրվանում ենք մենք գտնվում։ Եվ երբ Եթե այս իրավիճակը չլիներ ու պարզապես այսպես առօրեական քաղաքական ինչ-որ գործընթացներ լինեին ու ա, մի բևերը հյուսիս հյուսիսը սատարող բևերը արևմտամետության մեջ մեղադրեր մեզ հակառակ բևերը արևմտյան բևերը մեզ հյուսիսը սատարելու կամ հյուսիսի ռոպագանդայի մեջ, մեջ մեղադրեր մեզ շահերի սպասարկման մեջ, մեջ մեղադրեր մեզ ես ա, Կמברնեի Կמברնեի Վուրսա ինչ որ գործ ընդաց է քաղաքական այդպես է ամբողջ աշխարհում է այդպես եւ մենք էլ բացառություն չենք այս պահին այսօր երբ բառացիորեն 120000 հայ մարդ նորից եմ կրկնում ինչպես զեսպես իրենք էլ ունեն մեր նույն ապույտ անզագրից որտեղ գրված է որ իրենց անվտանգության երաշխավորը որ իրենց կյանքի ինքնության երաշխավորը հայաստանի հանրապետությունն է հիմա մορթվում են որովհետև առևանգվում են որովհետև հայ են եւ որովհետև այս իշխանությունները իրենց անվտանգության համար, կյանքի համար պատասխանատու իշխանությունները հրաժարվել են իրենց ամենագլխավոր պարտականության իրականացումից։ Հետևաբար օկուպացիոն հанցախումբ են, հետևաբար կոլաբորացիոնիստների հанցախումբ են, որոնք հավասարապես կիսում են ցեղասպան Ադրբեջանի եւ Թուրքիայի հанցavorությունը։ Իրենք իրենց горծառույթներով, իրենց գործողություններով նպաստում են դիտավոր հանցavorությամբ, դիտավոր անգործությամբ, հանցavor անգործությամբ, հանցavor դիտավորությամբ իրենք օժանդակում են 120000 սեփական քաղաքացիների սպանդը։ Ես yes, uh... Պատերազմը սկսվելուց ամսի 19-ի պատերազմը սկսվելուց հետո անմիջապես հանդիպում էի գրառումների, երբ Մարտիկ ասում էին, որ անհապաղ ճանաչեք Արցախի անկախությունը, եւ դա գոնե քայլ կլինի Հայաստանի Հանրապետության կոգմից ինչ-որ դրական քայլ, սա արդյոք ճիշտ իրավիճակներ դա անելու եւ որքանով իրավիճակը փրկեր։ Տեսեք, եթե մենք ունենայինք ազգային իշխանություն, Եթե մենք ունենայինք իշխանություն, որը հավատարիմ է իր առաքելությանը, հավատարիմ է հայ ժողովրդի կողմից ստացված, ստացած մանդատին եւ սпасարկում է հայկական շահը, հայկական պետականության շահը ու գործում է ինքնիշխան ու պետական դիրքերից, մենք լրիվ այլ պատկեր կունենայինք։ Գիտեք ինչ կլիներ։ Հոմոպետական մոբիլիզացիա կհայտարարվեր բանակը կբերվեր պատրաստության աշխարազորը կհավաքվեր բոլոր հնարավոր եւ անհնար հարթակներից կհնչեր ցեղասպանության կոչնակը սոս կանչը ահազանգը և հումանիտար հումանի առաքելություն առաքելություն կստանձներ, ապստամնի առաքելություն կստանձներ հայկական պետականությունը, սեփական քաղաքացիների իրավունքները, անվտանգությունը ապահովելու համար, որը ես նորից եմ նորից պիտի սրա մասին խոսել, որը սահմանապահում չունի միջոցները տեսանկյունից եւ չպիտի ունենա։ Հա, գիտեք, մենք հատկապես այս վերջին շրջանում շատ ավելի ծյուր եղածավ։ Անընդհատ մտմտում էի այդ մասին, բայց այս վերջին շրջանում շատ ավելի ծյուր եղածավ։ Ինչ համար էս անկալումը։ Մենք չհաջողեցինք մեր նոր անկախ պատմության այս շրջափուլում մենք չհաջողեցինք հաջողեցինք կրթել դաստիարակել հայ քաղաքացիներ։ Եվ ես լայն հանրային շրջանակների մասին եմ խոսում, ինձ ուզում եմ որ մենք ունկնդրող իր հայրենակիցները ճիշտ հասկանան։ Ովքեր ոչ թե կառաջնորդվեն այս կամ այն ուժային կենտրոնի նկատմամբ իրենz ունեցած ատելությամբ կամ սիրով այլ նրանց առաջ մղողը որոշումների կայացման հիմքը կլիներ հայ մարտը հայկական պետականությունը ու ինքնիշխանությունը ինձ ասում են քարոզը այս հանցախմբի մենք պետականությունն ենք փրկում մենք ինքնիշխանությունն ենք փրկում სა თերևս ამენა აბსურდ. Եթե մերም եւ եթերային լեզվով փորձեմ բնութագրել, აბსურդمտրում պնդում, ընդումն է, որովհետեւ Արցախը մեր պետականության, մեր ինքնիշխանության հիմնասյունն է։ Աйн պահից երբ հանձնվեց ដավադիր բաժանում տեղի ունեցավ։ Բաժանեցին Արցախը, բաժանեցին Հայաստանից ու դանակացին։ Այս դա է ուսումնասիրել, որ այսօրվա իրավիճակը երբ մենք նույնիսկ գնահատում ենք միゃք բանը, որ հաջողվել է դա ճշտնամանքն է։ Արցախի հայերը, Տավուշի հայերը, Երևանի հայերը Հավատացեք, տեսեք, հիմա մենք ամենից ս... հեշտ ճանապարհն են իրենք ընտրել իրենք մեզ բաժանել են բաժանել են որովհետև տարիներ տևական ժամանակա շրջան եւ ոչ միայն այս վերջին 5 տարին առ երևույթեր դրանից դրան նախորդ թասնամյակները այսպես մի փոքր մերմ մեր ավելի ավելի այսպես նուրբ ահաբեկչական տեղեկատվական կարողացություներ տեղի ունենում։ Ինչ էին ասում։ Այդ թեզերը, այդ Ղարաբաղցի, հայաստանցի։ Դրանք նոր չեն։ Ամ ջուգիտեմ ապելության խոսքը, մեր ժողովրդի տարբեր աշխարագրական, տարբեր པարզապես շրջաններում տեղանքներում բնակվող ժողովրդի նկատմամբ տարատեսակ այսպես բացասական բացասական շղարշով պատված, որովհետև դրանը առանձնահատկությունների մասին է։ Բացասականը թշնամանք է, բացասականը պետության կողմից չպիտի խրախուսվի, եւ բացասականը պիտի արմատախիլ արվի։ Իսկ իրենք ինչ արեցին։ Եվ որևէ մեկը ցող չկասկացի, որ Արցախ Արցախի հանձնումից վերջնական հանձնումից եւ աստված չանի, որ չհաջողենք եւ չեմ ուզում անգամ եթերում սա արձանագրվի, ես վստահ եմ, որ պիտի հաջողենք ու պիտի ֆրկենք մեր հայրենակիցների կյանքը, որովհետեւ մեզ համար առաջնահերթությունը դա է, իրենց կյանքի փրկությունը։ Իրանք նույնն աանելու են Տավուշուն բնակվող հայ, հայրենակիցների հետ։ Իրանք նույնն աանելու են Գյումրիում բնակվող, Բայոց Ձորում, Գեղարքունիքում կապչունի, որովհետև քաղաքացին նույն քաղաքացին է։ Այո, մեր եթերում 3 ժամ տնածքում շատ ճիշտ արձանագրում արվեց մեր patriazmi մասնակիցյուրերի մեկ, մեկի հյուրերից մեկի կողմից ով ասաց՝ «ի տարբերություն մեզ իրենց համար տարբերություն չկա Արցախում ես դու հայ Երևանում ես հայ իրենց համար կա երմենի եւ այդ երմենին պիտի չլինի» իհարկե եւ այդ հենց նոյն ամեն ինչ վերջանում է եւ դու չես բերկվելու որովհետեւ Երևանում ես ապրում եթե մենք հիմա չկանգնենք եւ առաջինը դա պիտի անի հայ մարտը մեր спаսումը օտարից եւ այդ օտարը ով էլ որ լինի ռուսը, ամերիկացին, ֆրանսիացին, բրիտանացին, ճակիկը, ղազախը, ով էլ որ լինի չի կարողանալ եւ պարտավոր չի անելու այն կարեւոր գործը ու ցունի են առաքելությունը, որը ունի հայ մարդը, սեփական հայրենիքի ու հայրենակցի նկատмам։ Հետևաբար մենք պիտի կանգնենք եւ պիտի կանգնենք ու եթե չկանգնենք Արցախի ու Արցախցու կողքին հաջորդը հաջորդ փ <li> <li>ամիսներ անց նույն իրավիճակում հայտնվում են Տավուշի մեր հայրենակիցները, Գեղարքունիքի մեր հայրենակիցները, Սյունիքի մեր հայրենակիցները ու այդպես շարունակ, որովհետեւ մեր ցհնամին ծեր եթերուն բազմիցս ենք սրա մասին խոսել։ Մեր ցհնամին Tshnamu nopatakə Yerevan-nə, məj tshnamu nopatakə məj chgoyutyunnə, məj veratsumnə taratsa şorjanits. Fizikakan veratsuma, məshakutayin veratsuma. Amarasə da divankə Amarasin u da divankin hajorteluen Echmiatsinə. Yev news serphavairere усаչի կանգնելու, քանի մենք չենք կանգնեցրել, քանի մենք չենք հասկացել, որ մեր վճռականությունը ու միասնությունը միայն կարող է թե ուժային կենտրոններին, թե մեր թշնամիներին հստակ ուղեր ցղել, որ մենք ոչ թե հետապնդում ենք ներ անznային շահեր, ներ խմբային Եվ պիտի արդեն կարծում եմ պահահասունացել է ճղճին շահեր։ Այլ մենք փամախնվում են գաղափարի շուրջ։ Ուրախանչուր հայ հրաπαрақում փրկում է։ Եվս մեկ հայրենակցի կյանք Արցախում դուք ասացիք, որ նախ եւ առաջ պիտի այսօր ֆրկել Արցախի մեր հայրենագիցների կյանքը, բայց այստեղ հարց է առաջանում։ Նախ ֆրկության Ձեր ծրագիրն եմ ուզում իմանալ, եթե կարելի է մարդկանց ավելի հասանելի դարձնել ինչ որ çapով եւ երկրորդ, ովորաբար ասում են, որ եւ դա հայտմի խոսք է, որ հողը ապրելով են պահում, եւ եթե այսօր կնարկվում է Արցախից հայերի փրկության հարցը, դա նշանակում է, որ այդ հողը մենք կորցնում ենք ինչ որ ժամանակով։ Այս իրավիճակում ինչպես վարվել։ Թողնել, որ այդ մարտիկ շարունակեն ապրել այդ տանջանքների մեջ փրկելով հողը, թե նախ եւ առաջ փրկեն սեփական կյանքը, ամրապնդվեն միասին եւ հետո վերադառնանք հողը վերադարձնելու։ Տեսեք։ Մենք ինչ ծրագիրել, որ հիմա ունենանք ինչ ցրագիրել որ առաջարկենք այդ ծրագիրը մնալու է թղթի վրա որով հետեւ այդ ծրագրի իրագործման համար անհրաժեշտ են կառավարչական իշխանական լծակներ որոշում կայացնելու լիազորություններ գիտակ նույն ես հիշում եմ նոեմբերի 9-ի դավաճանագրստորագրումից հետո երբ դեռ գերիների ի դեպ մենք հիշեցում եւս մեկ անգամ որ մենք բաքվի եւ այլ ադրբեջանական բանտերում բազմաթիվ գեր, գերեվարված հայրենակիցներ ունենք ում մասին ամենաբարձր ճշտուններ զբաղեցնող այս հанցախմբի կոլաբորացիոնիստների հанցախմբի ներկայացուցիչներ արդեն հայտարարել են որ հրաժարվել են այդ մարդկանցից այդ մարտիկ գույություն չունեն Ինչэл որ առաջարկենք, մենք չենք կարողանալ ու դա։ Այս պահին կյանքի կոչել քանի դեռ դրա համար մեկ նախապայման կա։ Այս անցախումբը պիտի հեռանա իշխանությունից։ Ես ց, սա լավատեսություն չի կամ այսպես անհիմն ավելի ճիշտ անհիմն լավատեսություն չի, երբ ես Եթերում անընդհատ կրկնում եմ, որ բանակցային սեղանի շուրջ բանակցողի փոփոխությունը իրավիճակ եպեկելու ու բոլոր տարբերակներն են հնա, հնարավոր լինելու, սիրելի Մոնիկա, բոլոր մեզ համար այս պահին գերխնդիրը եւ վերջնանպատակը ոչ թե սրանցից ազատվելն է այլ բրկելը, օկնելը եւ գործելը մեր սիրելի հայրենակիցների շահերից ու իրենց իրավունքների պաշտպանության դիրքերից իսկ դրա ճանապարհին առաջին հանգրվանը սրանցից ազատվելն է։ Երբ մեզ ասում են այ դուք աթորեք ուսում իշխան ու աթոր։ Գիտեք նախորեն մեր Պայքարի ընկերներից մեկը շատ դիպուկ ասաց, ասաց՝ մեր երկիրը են վիճակում, այն իրավիճակում չի գտնվում, որ այստեղ բանական դիտაკից մեկը աթորա կռիվանի։ Մենք հիմա իրապես պայքարում ենք, որ մեր պետականությունը փրկենք, որ ֆիզիկական հայրենիք ունենանք, որ կարողանանք մեր աթորը պայմանական աթորը այդտեղ տեղավորել ինքնիշխանության աթորը, պետականության աթորը հետեւաբար կը ռիվ ինչի համար ես ես չգիտեմ ի, ինձ իմ ընկալման եւ ին, իմ իմ փորձառությունը իմ ժառանգությունը ինձ միշտ ուղորթել է դեպի գաղափար Հետևաբար այդ նյութական բոլոր ատրիբուտները ընդհանեն այդ գաղափարին ծառայեցնելու միջոցներ են։ Ու կարելի դեռ մենք չենք հասկացել, որ այս տեսակ ճղճիմ մեկնությունները երևույթների מיնային մի մեծ են վնասում ու ջուր են լցնում։ Թշնամական

խոսեցի խոսեցի ու այդ ուզում եմ որ անպայման Ձեր եթերում այդ զեկավերպումը հնչի։ Մեր երրորդ հանրապետության հենասյունը, պետականության հենասյունը, որով հետո հիմա անընդհատ չարչերկում են այդ բառը։ Երրորդ հանրապետության հենասյունը, ինքնիշխանության հենասյունը, տարածաշրջանում մեր դերակատարման խաղակարտը հաղթակարտը ավելի ճիշտ ոչ թե խաղակարտ, այլ հաղթակարտը Արցախն է։ Արցախի անկումը նշանակելու է երրորդ հանրապետության անկում։ Ու որևէ մեկը թող չփորձի թող չհամարցակի անգամ շահարկել, հեղինակազրկել ու զեվախ եղել այս բարերի նշանակությունը։ Պետականությունը զուտ ամ եմպես վերացական անցալում չի ինքնիշխանությունը հենց այնպես չի դրվում ինքնիշխանությունը ինք չեն մուրում ինքնիշխանությունը հանձնելով չեն ձերք ^{*} պետականությունը հանձնելով չեն ձերք բերում պետականության համար զոհվում են պետականությունը արիամբ են ամրագրում ինքնիշխանությունն էլ նույնպես հետեւաբար մեր պետականությունը մեր ինքնիշխանությունը որի համար հազարամյակներ սրբազան զոհողություն է տվել մեր ժողովուրդը հենց այդ սրբազան զոհողությամբ էլ պիտի պաշտպանել ու բոլորը պիտի դա գիտակցեն ու հիմա մենք էլ այո հորդորում ենք մեր բոլոր քաղաքացիներին սա անում են ոչ թե ինք համար ոչ թե մեկ ուրիշի համար։ Սա առաջին հերթինանում են իրենց համար, որովհետև հաջորդն իրենք են։ 15 թվականին, երբ մենք մեր ապու պապերը ցեղաստանվում էին, հարևան գյուղերում եւ քաղաքներում դրա մասին իմանում էին ամիսներ, շաբաթներ, լավագույն դեպքում օրեր անց։ Մենք հիմա ուղիղ եթերում ենք հետևում Ենքան որ ենքան հանդուգնենք, որ մտածում ենք կամ մեզ թույլ ենք տալիս, որ իրավունք ունենք քննարկելու, դուրս գալ, թե դուրս չգալ, ոգնել, թե չոգնել։ առանց հասկանալու, որ դուրս գալով առաջին հերթին մեզ ու մեր երիտասարդներին 30000 բալիկ կա Արցախում հիմա։ 30000 եւ հիմա Երևանում, Սյունիքում, Գեղարքունիքում, Տավուշուն բնակվող բալիկները, եթե մենք հիմա հրաπαրակում չենք, եթե մենք հիմա մեջ անհամաձայնություն չենք հայտնում, այդ ցուցակում հաջորդն են։ ը տարածված լուր, որ Ադրբեջանը 30000-անոց 30 ցուցակ է ներկայացրել։ Դա 3000000-ից 30 ցուցակ չի, իրոք հայրենակիցներ։ Դա 3 միլիոնանոց։ 10 միլիոն միլիոնանոց ցուցակ է։ Ու ցույց էս պահին ձեր հերթը։ Մի քանի ամիս, հետածը, մի քանի տարի ան հետաձգվում է, բայց այդ հերթը հասնելու է։ Եթե չկանգնենք, եթե չհասկանանք, որ այնինչ հիմա անում ենք, անում ենք մեջ ապակայի մեջ հույսի ու մեր գոյության համար մեր անznakan հենց մեր իմ եւ ձեր ու մեզ լսող բոլոր հայրենագիցների շնորհակալ եմ շատ ես եմ շնորհակալ մեզ լսողներին եւ դիտողներին հիշեցնում եմ որ առաջին խոսափողի մոտ էր աստրամ գրբեյանը իսկ երկրորդ խոսափողի մոտ ես համար մոնիկա մամյան աշխատեց կհանդիպենք հաջորդին